Շողում է Սևանը հեռվում, կապուտակ Սևանը։ Ես ողջունում եմ ձեզ բոլորիդ, բարև ձեզ։ Գնում ենք Ծովագյուղ։ Երկու ծնունդ ունենք շնորհավորելու։ Տիկին Լավրա, ո՞նց եք։ Ծովագյուղից հետո գնալու ենք Վանաձոր։ Պատրաստվում եք գնաք Սևան։ Այո։ Ու այդքան տեղ ո՞նց եք գնալու։ Ավտոյով։ Գեղեցկագույն Երևան-Սևան ճանապարհն է։ Պետք է գեղեցիկ կազմակերպենք երկու անակնկալ, նույն տան մեջ։ Հարսիկի մասին ոչ մի խոսակցություն չգնաց, որ Հարսիկը մտածի, որ հադե մամային են էլի մենակ անակնկալ արել։ Մայրիկին եւ դստեր ծննդյան օրը։ Եվ անակնկալը գալիս է հեռուներից։ Հերմինեն ու Սերինեն էլ գիտեն ու շատ սիրում են Հարսիկին։ Մենք բոլորս միասին են գնալու, ազատն էլ իհարկե։ Ու տեսնենք Ծովագյուղը ներսից։ Գայանեն սպասում էր, որ գալու ենք, իմացաք, հա? Բայց շատ գեղեցիկ օր է այսօր։ Սերինե ու Հերմինե կան, չէ՞։ Հələ գնա պաչի։ Հիմա նվեր կտա, կնոջը։ Մի հաշկ է հայկական, կարող է պատվիրել անգամ ամերիկան, Ռուսաստանը կամ էլ Եվրոպան, Ընկերներ այսօր ճանապարհները մեր հանդեպ առատ են, գնում ենք Ծովագյուղ, բարև ձեզ, մենք գալիս ենք ձեր մոտ առաջին անգամ և գալիս ենք կրկնակի լավ լուրով, երկու ծնունդ ունենք շնորհավորելու և պետք է գեղեցիկ կազմակերպենք։ Այսօրը հարուստ է, քանի որ Ծովագյուղից հետո գնալու ենք Վանաձոր։ Վանաձորում էլ Սիլվաս Քույրիկի ծննդյան օրը և ոչ պակաս կարևոր առիթ։ Որից հետո պետք է շատ արագ հետ գնանք Եղեգնաձոր, որովհետև իմ փոքր տղայի մեկամյակն է Նոյի։ Սոլյա ծնունդն է, էլի, գնամ իրան շնորհավորեմ։ Էլ փոքր է չիմանա, որ ինչ է լավ ոնց է լավ, բայց ես շնորհավորեմ անպայման։ Իսկ հիմա ձեր կադրերում, մեր կադրերում գեղեցկագույն Երևան-Սևան ճանապարհն է։ Ծաղկած կանաչ ու գեղեցիկ։ Եվ իհարկե խանգարող մեքենաները, որ աչ չենք հաշում, հալավ քաշեց աչ, որ մենք անցնենք ու գնանք։ Ինչի համար շնորհակալ ենք ու ավարիոմիով հիմա ես շնորհակալություն հայտնում ապրես դեպուս մի քիչ ուշ, բայց կարևորը ստացվեց մեր վասանցը։ Ընկերներ, ճանապարհը վերանորոգել են և իմ հաշվարկներով մի քիչ էլ լայնացել է, որովհետև այսքան լայն չէր։ Հիմա երևի 3 մեքենա, 3 գիծ կսարքեն, որպեսզի ավելի հարմար ու անվտանգ երթևեկություն ստանան։ Բոլորիս էլ հայտնի է, որ այս ճանապարհը շատ վտանգավոր է և շատ վատ դեպքեր են եղել այստեղ։ Դրա համար շատ գովելի է, որ ինչ-որ քայլեր ձեռնարկեցին, որ վտանգը քչանա։ Տեսեք գեղեցիկ բարձրակարգ ասֆալտ։ Շատ լավն է։ Շատ քիչ խաղեր կա վրան, զգում ես էլի քշելուց։ Ապրեն շինարարները։ Զորապատ ասֆալտ վերջացավ, սկսեց նոր հարթ ու սահուն ասֆալտ, սահում է մեքենա մերայով, սահենք բարդան, սահելով գնանք։ Այն կարծես էցինքը հանգստություն է և տանում է քեզ դեպի հանգստության։ Եվ իհարկե գեղեցիկ է կարմիր օպելը, օպելների կարմիրն է սիրուն, ընկերներ, կարմիրը շատ լավն է։ Հարազատներս ասել ենք Սևանի շրջակայքը արդեն։ Սևանը քիչ հետո դուրս է գալու այս ծառերի հետևից ու ասի բարև ձեզ։ Մեր Սևանա գեղեցկուին շատ սիրուն է։ Եվ հիմա հենց Սևանի մոտ են գնում բոլորը կարելի ասել։ Գնում են ու վայելում նրա հարաբերական ջերմությունը։
Ինչի համար եմ ասում հարաբերական, որովհետև Սևանի ջրերը միշտ սառն են։ Տաք Սևան չկա այս աշխարհում։ Սևանը միշտ սառն է։ Բայց ձմռան ամենա տաք է էլի։ 23 աստիճան է, գիտես չէ, 23-25 աստիճան է ջուրը տաքանում Սևանում։ Գնանք, Վարդան գնում ենք։ Չես տենում գնում ենք Սևան, գրածա Սևան։ Կարդացիր։ Իսկ քիչ հեռու Սևանի աշխատանքներն են կատարվում Սևանի կամրջի, տեսեք, արդեն 2-3 ամիս կլինի աշխատանքները գնում են եւ շատ ուժեղ մոստ են սարքում, դրա համար այդքան երկար։ Դու էլ ես կարծում Վարդան։ Ես մտածում եմ, որ հատուկ տեսակի ցեղատեսակի բետոն են օգտագործում, դրա համար տենց մի քիչ երկար է, էլի մի 3 ամիս արդեն ճանապարհը կիսել են։ Դիլիջանից եկողները սենց պիտի շրջանցեն անընդհատ, գնան Երևան, էլի հետաքրքիր չենք հա։ Չէ, հետաքրքիր չի հեչել, փրցերու։ Այն հետաքրքիր թիակը նկարի։ Թիան է։ Դա Ակուլայի թիան է, ընկերներ։ Սա հատուկ գեղեցիկ բլրի վրա կառուցված թիա է։ Փոքր ինչ վախեցրեցի, Սևանը գեղեցկագույն սիրուն ու հայերի պարծանք Սևանը սկսեց Երևալ։ Վարդան, ես ինձ հազիվ եմ զսպում։ Հայ է թե, ղեկս պտտ է մաչ, գնանք մտնենք Սևանի ջրերի մեջ։ Ու չոփ-չոփի կանենք։ Իմ մարև, ուզում եմ, բայց չեն կարա։ Որովհետև այսօր իմ տղայի ծնունա պետք է արագ գնանք հասնենք Ծովագյուղից, Վանաձորից Եղեգնաձոր։ Ձորեր, անկերներ։ Հայաստանը բաղկացած է տարբեր տեսակի ձորերից։ Քիչ հեռու ձախի վրա Սևան քաղաքն է, չքնաղագեղ Սևանը։ Սևան, ձախից Սևան, աջից Սևան, ամենտեղ Սևան է։ Սևանն սիրուն քաղաք է, էլի։ Կարելի ասել ամենահարուստ տեղերից մեկը այո աշխարհի իր կառույցներով ու բնակլիմայական պայմաններով։ Այստեղ շատ գումարներ են ներդրվել, որ մեր հանգիստը ուղղակի իդեալական դառնա։ Darling Hall։ Darling-ը ով էր։ Darwin-ը, չէ, Darling չգիտեմ ով էր։ Darling-ը ուտող խմող տղա է, սենց տենց է սիրած է ապրիտ, I love Սևան, ենա, I սիրտ Սևան, էլի։ Կարդալով այդ վահանակը մի անգամից դառնում ես Սևանի սիրտը ու սկսում բաբախել սառը ջրերում, սառնորակ ու քաղցրահամ, ինչ սիրուն ճանապարհ, ինչ հետաքրքրությունը տես, սարի վրա անուշ օրերն են հասնում, այս շենքում։ Ֆիքսեցիր աստիճանաձև բարձրացող խոյակը, օթյակ է Վարդան։ Ճիշտ է, հիմա Սևանի շրջակայքում կան նաև եղծված շինություններ, լավ, ես այսօր ճիշտ ասած ոնց որ զարմանում եմ մեր վարորդների քշելու ձևի վրա, մի քիչ զարմանք եմ ապրում, որովհետև շատ սենց ագրեսիա կա, էլի, ագրեսիվություն եմ նկատում։ Միթե Սևանն է հորմոնները խառնել բոլորի, նայի սիրունա Սևանը։ Եվս մեկ կամուրջ, որը շուտով կքանդեն մի տարով։ Եվ իմ ընկերներին ցույց տու, Հարսնակար հյուրանոցն է իր գեղեցիկ ջրաշխարհով, ով կուզի թող գա այստեղ, որովհետև համ գներն են հարմար, համ էլ ամեն ինչ արված է լավ հանգիստ անցկացնելու համար, համեցեք։ Ինձ հետևողները պետք է ունենան լիքը առավելություններ Հայաստանում, ով հետևում է մեր ալիքին, Վարդան, չէ, բոլոր գաղտնիքներով պետք է կիսվենք, ինչ գիտենք ասենք, ոչ թե ռեկլամ ենք անում, այլ ասում ենք, որ ասենք որտեղ է հարմար, որտեղ է անհարմար, որտեղ կան, որտեղ չկան Սևանը սիրուն։ Տեսեք, սա էլ արդեն օրավարձով բեսեդկաներ են, գեղեցիկ, ըստեի
պլաժներն էլ է սիրուն, լողափերը շատ սիրուն են այս հատվածը։ Դե իմացեք, որ գալու լինեք, եկեք։ Ստե вообще հարմար է գները, պրոստը սա դու պետք է հետդ բերես, դու համար նստես խորոված տանես ուտես։ Օրո, լիշ սիրուն է սեղան։ Այստեղ արդեն ինձ թվում է այն, որ պետք է Հարգելիներս, ահա եկանք հասանք շատ հայտնի տեղ, որ ամբողջ Հայաստանն ու հայերը գիտեն, անունն էլ Սեմոյի մոտ։ Սեմոյի մոտ, էսի չի, ինգերներ, համբերեք, էսի Գագարի մոտն է, Սեմոյի մոտ է են, Սեմոյի մոտ լեգենդար համով ճաշատեսակներ կան, Սևանի ձկներով, այս սրանով է հայտնի այս գեղեցիկ ռեստորանը և այստեղ միշտ հյուրեր կան, և իհարկե ձկան չափ ցույց տվող մեր մեծ աղբերը ասում է այսքան կարամ ձուկ տամ, ասենք 3 հատ կպցնեմ իրար հետև այսես տամ։ Այս աղջիկն էլ իր համար կայնած այդ վաճառքով է զբաղվում, հալալա, թո ձուկ ծախի, դե չէ նման կերպարով տեսնում ես ուրիշ բաներ են ծախում, հավես չկա։ Տես Վարդան, նայիր, ես առաջին անգամ տեսա այս քանդակ։ Դու տեսար առաջին անգամ։ Հələ լացող ուռենիները լացում են, չհասկանալով, որ հետ էլ լացելու պատճառ չկա ստես, դե մենակ ուրախանալու պատճառներ են հրաշք Սևանը իր շրջակա ֆլորա ֆաունայով։ Այո։ Հաշված վարդյանները հետո մենք կհասնենք Ծովագյուղ, հասնելուն պես պետք է գեղեցիկ կազմակերպենք 2 անակնկալ, նույն տան մեջ, մայրիկի և դստեր ծննդյան օրը, և անակնկալը գալիս է հեռուներից, օրոլիշ մեծ ձուկ ունի աղբերը, նոյ, շատ ահագին մեծ զդարովի ձուկ էր բռնա այսը։ Էսի գնում է Ծովագյուղ։ Ճամբարակ է գնում։ Ճամբարակ բարև ձեզ։ Ճամբարակ շատ եմ լսել, ես չեմ գնացել, ես որ պիտի գնանք մի օր։ Կանչենք եթանք էլի, չէ, կասեն էլի, ոնց է չելի մեկ կզանք կասի գնացեք, առիթ ունենք գեղեցիկ, իսկ հեռվում Ծովագյուղն է։ Գեղեցիկ, Ծովագյուղն է, չէ, արդեն։ Ծովագյուղ սուպերմարկետ շատ մարդիկ են մտել, հաստատ վստահ եմ, բայց Ծովագյուղ, այ հես գյուղը շատ քիչ մարդիկ են գնացել։ Այսօր մենք բոլորս միասին ենք գնալու ու տեսնենք Ծովագյուղը ներսից։ Այս տեսարանով չենք բավարարվում, գնում ենք Ծովագյուղ։ Ստից հա մտնում են, գերած է աչ Ծովագյուղ։ Տեսար որ գերած է։ Սիրուն ճանապարհ է Ծովագյուղ գնացող ճանապարհը։ Գանձանգեմ ընկերոջս մի քիչ շփենք։ Ազատի հետ խոսենք, տեսնենք ինչ ենք անում, ոնց ենք անում։ Դրս խերով լինի Ծովագյուղ։ Սիրուն գյուղ է։ Կոկիկ, մաքուր։ Ազատ ջան, բարև աղբերս։ Բարև։ Ես մտա Ծովագյուղ։ Հիմա որ վիդեո միացնեմ դու տանտեղը ցույց կտաս, թե հարց փորձով գտնենք։ Չէ, ախպեր, ցույց կտամ։ Հա, դե միացնում եմ։ Դու Ծովագյուղի փեսա է։ Փեսա ես, էլի ստեի, հա։ Մալադեց։ Թունել է էլե կտրե անցե եկել ես հարց ես տարե, ապրես։ Հեսա գյուղը։ Ախպեր, դեից աչ։ Դեից աչ։ Աչ ենք անում։ Ստեի ջուրն էլ լավը կլի, ես այդ գալուց պետք է խմեմ անպայման։ Լավ ջուր է, տարի ջուր է։ Անտիր ջուր կլի։ Էլի ուղիղ։ Ախպեր, ուղիղ գնա դերից մի հատ մեծ ճամփա է իջնում, այդ դեպից իջնում ես եղբայ, աչով։ Այդ լրիվ աչով։ Այստեղ, այդ գնում ենք Սևանի ապ աղբերս։ Մի քիչ արագ եթանք կհասնենք Սևանի ապ, մի հատ եկը լողանանք նոր կեթանք։ Ախպեր, այն մեծ շենքի ձախ ես անելու։ Այս մեծ շենքից ձախ,
Միջև շենքին հասնելը ձախ ճամփա Ուրիշ սիրուն է, հրաշքար։ Հա, էս աղբեր, տես այդ ձախ ճանապարհը։ Այսինքն Զոնքաշ մայրիկի ծնունդն է, էլի։ Այլ ընդ է, մինչև վերջին պահը գախնի էր պահում աղբեր։ Բարեկամներով ուզում է Հայաստանում տուն ունենալ, սա շատ լավ տեղ է, եկեք այստեղ տուն գնեք։ Լավ էլ ասֆալտապատ ճանապարհներով յուղ է, աղբերս։ Հիմա եկա ասած թե որ աղբերը գնաց, ճիշտ եմ գնում։ Աղբեր, որ տենամ կասել։ Չի երևում։ Հələ տես ծանոթ տեղ եմ, հենա, մի հատ սիրուն տուն ա դեմս։ Այդ այդ ձախով գնա աղբեր, ձախ։ Գնամ աղբեր, սենց ուղղել էթա մեթում եմ Սևան, հա։ Հա, դեռ ուղեր եշնում ես չորորդ տունն աղբեր, աչի վրի։ Են 1, 2, 3, 4, հենա չորորդը, հենա, սիրուն սվաղով են, որ այս տունն ա։ Ես մեկը ես։ Այեսի ա։ Այդ է աղբերս, հենա, հայատեն մարդ ունենք։ Գիտեմ որ գալու ենք աղբեր։ Չէ։ Իմացան, բայց տեղը բերեց։ Դժվար աղբեր, որից պետք է տեղը բերել։ Ավտոս փոխել եմ էլի աղբեր դրա համար, հիմա դες չեն ճանաչի։ Դե, կային տենանք ինչ եք անում աղբեր, սիրուն կազմակերպենք սաղ, ու առաջին գնում եմ մամայի ծնդը շնորհավորեմ։ Հետո քույրիկի։ Ասե հարցիկը ինչ-որ ուզնատանից դուրս գա, ենա չպենաս, դելի ուզնեն Սևան գնան ինչ, ենա… Լավ ա, թո դուրս գա դե։ Այսինքն հարսիկի ծնունն ա, հարսիկի ու… Կիսուրի։ Մերոպ է։ Հարս ու կիսուր ծնունն ա։ Հարս ու կիսուր։ Բա հարսն ու կիսուրը ում իշն են։ Կնոջդ… Կնոջս մեկը աղբոր կինն ա, մեկը մաման։ Всё, լավ։ Եսե գիտեմ քուրն ա, լավ, դե քուր ա էլի։ Դե… Աղբեր, ճիշտ ենք եկե, չէ։ Այսօր երկու ծնունդ կար դե։ Սերինեն ու Հերմինեն են էլի ասել, որ գանք լավ աղբեր ջան։ Տեսի, բա ուր են ժողովուրդը ներսն, հա։ Ճանաչում են ներսը աղբեր ես, հա։ Կուրախանան էլի ուրը։ Դեսի։ Ուրեմն առաջինը մամայի ծնունդն ենք շնորհավորում, հետո նոր հարսիկին, բայց չասես էլի որ հարսիկին շնորհավորելու եմ։ Տիկին Լաուրայի ծնունդն ենք շնորհավորում։ Սերինե ու Հերմինե։ Հերմինե, Սերինե, Լաուրա։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Օրորել են լուրջ դեմքով օրորվողին նկարի։ Բարև։ Ես գնում եք Սևան, հա։ Ապեր Աշպետյան է։ Ես ողջունում եմ ձեզ բոլորիդ, բարև ձեզ, բարև ձեզ։ Ուր ա մեր տիկին։ Կերիներ չէ, ծավտան եմ։ Խարնիմ էլի, հա։ Եսի ազադի առազդ է։ Չէ, էլը միր, բա։ Տիկին Լավրա, ոնց եք։ Բարև ձեզ, շնորհավոր լինի ձեր ծննդյան օրը։ Բա եկել եք ոտներս խերով լինի, բայ տուր էիք, այդ պատրաստում եք գնաք Սևան։ Այո։ Բա այդքան տեղ ոնց եք գնալու։ Ավտոյով։ Լավ, դե կարևոր է բա ավտոյով եք եկալ, դե չագին հեռու է էլի։ Նայ մեզ չի երևում ապսե։ Բայց շատ գեղեցիկ օր է այսօր, ձեր ծննդյան օրն է, շնորհավոր լինի։ Չէ, ձեր ծննդյան օրն է հիմա, շնորհավոր լինի։ Առողջ լինեք, լավ լինեք, հենա ասաց է արդեն ոնց որ ասում այս ազատի արածները կլի։ Հա, հնարավոր է։ Զոնքանչասեր է ազատը, հա։ Իրան զոնքանչասեր չեմ գրած։ Զոնքանչասեր եմ ուզում մայր, ինչի՞ գնում։ Լավ, մամա, էլի, հա։ Շատ լավ է, շատ ուժեղ է, հա։ Բայց դա ազատը տես կա խառնա այս պատմությանը, բայց չէ։ Հիմա ազատը չի։ Չէ, դե ազատներ կա պատմության մեջ, բայց մինչև ազատին հասնել հələ մի րոպե, սա թողել ես ազատը, մի րոպե, ասում ազատը, բա էլով կա, ազատը ինչի ազատ դարձել, որովհետև,
Սերին է ու Հերմին է կան, չէ։ Երկերով են վերքդ բուժել Այնաս կողմից ու Ազատն է մենակ էլի Ազատը, իհարկե։ էլի, Այլի բա, հիմա- այլի ասում է Ազատը, մտել եմ չեմ մտել Ազատ։ Բայց հարցը ինձ է, հա, Ազատը նենցա որ սկզբից մինչև վերջ չել ասես ոնքաշ մայրիկից ծնն, հա։ Հա, նենցա ներկայացրել որ բան է, էլի։ Հա, ոնց որ դու ասես։ Հա, էլի։ Չէ, դες դու ասեցիր, ես չեմ ասել։ Դե մի հատ երազանք պայեք չեք հələ տենանք, ինչ Երազում անենք։ եմ աշխարհի խաղաղություն, իմ երեխեքիս երջանկություն, մենք էլ բոլորով առողջ ենք։ Բա հələ տեսակ ինչ էր ասած, ծափերն ուր են, ինչ եք արել ծափերը։ Տեղից քեզ ասքան բարություն Հա, ծափերը տվեք ստեկ, եթակ Սևան էլ ծափ չեք տա, դե լավ երազանք էր, ինչ վատեր որ։ Մայր սերդ արև է ջերմություն Մայր սերդ Ահա, ծափեր տվեք, հա։ Տեղից քեզ ասքան բարություն Ես հարցերությունը ձեր դուստերերի եւ որդու կողմը։ Ախր իմ հարցը ծնունդն էլ է, Դե կայնեք ես սպասեք էլի։ Հիմա մի րոպե ես առաջինը մեծերի հանդեպ եմ հարգանք ես դրսևորում ցույց տալիս, այնպես որ ես ոնց ժողում եմ ձեր ամուսինը, հա, ճիշտ եմ հասկանում։ Այո, ցավոքան։ Հա, մեծ աղբեր։ Գիտես ինչ ալը մտես վախտեր որ ամուսիներին գտնում եք շուտ։ Այս ծաղիկը տալսենք իրան։ Օրնավիրի գերկի մտե պաչել։ Ջիջարով էլի ես ավեսո, հա, ոչ չէ։ Հələ գնա պաչի։ Ծափեր տվեք։ Մայր սերդ արև է ջերմություն Բայց այդտես պաչի, բայց մտ գերկի, նորմալ գերկի, ահա։ Որտեղից քեզ ասքան բարություն Հələ այսպես Ալր Մայր սերդ արև է ջերմություն Մոր սերդ Այս գիտեմ որ իրա ծննել է, շնորհավոր լինի։ Հարսիկ ծննդը շնորհավոր լինի։ Դու Սերինեի ու Հերմինեի քույրիկն ես։ Բայց Ազատի քույրիկն էլ, հա։ Դե հայլ Ազատ ձեր տնից է լավ, հա։ Վայ Ազատ դիլիջանսի Ազատ, հա։ Ուղղակի ես շատ շուստերի գտնվեցի։ Բան արեմ, էլի կհասեմ կներես որ քեզ բան չեն ուղարկի, հա։ Դե հեսա գալիս ենք, հեսա։ Արագի մեջ շատ արագ ձևով, այս դուք չեք գալի ծափեր տակ, հա։ Հարսիկի մասին ոչ մի խոսակցություն չգնաց, որ Հարսիկը մտածի, որ հա դե մամային են էլի մենակ անակնկալ արել։ Ինչ անենք, տենց էլ կլինի։ Խաբար ես, չէ, հիմա դու ես գերկելու։ Ծաղիկը դու ես տալու։ Ախպեր, խի։ Դե այդ տորթը, որ տորթան, հա։ Լսի, բանվերց, գմպիկ վերց։ Գմպիկ վերց, որտև սա արդեն սիրահարական պահեր կաստե, որ դիտի սա հարվի։ Ինչ լավ համու հոտով, հա։ Հիմա գնում ենք Հարսիկին ուրախացնենք, ես մտածված նենց իրավիճակ ստեղծեցի, որ մի քիչ կասկածելու է, բայց լրիվ չէ էլի։ Մական ինչ է։ Իմ ախպեր։ Հա։ Նավ է։ Նավեր ջան, արգանքներս։ Հիմա գնանք։ Ծաղիկի պահը դու կգրկես, բայց ջիդյարով կգրկես, մատ գմպստենք էլի բանը։ Հա։ Բացազատում արել ես։ Հա, всё, ապրես։ Բա։ Էլի կա, հա։ Գայան է, Սերին։ Դե ինը արդեն կիմանա ում կողմից է, ինչ ասեմ։ Լնդե։ Անեն սպասում էր որ գալու ենք, իմացաք, հա։ Մտել եմ չեմ մտել, ասում եմ մեր հարսի ծնունդելա, գիտենք ու Հերմինեն ու Սերինեն էլ գիտեն ու շատ սիրում են Հարսիկին։ Հələ Հարսիկի համար ծափեր տվեք, աղբեր այսօր տրամչուն տարեք թող լողանա։ Հարսիկը շատ են սիրում։ Զգացվում է թե այստեղ, թե այնտեղ։ Շնորհակալ եմ որ օջախշեն ես պահում։ Ձեզ բարի ամեն ինչը ավանդույթներ շարունակ։ Դու բերեք մամայի մոտ, լավ։ Արա, այ աղբեր, մամայի ծնունդն է, կայնի։ Հա։ Հա։ Դե հիմա հերթը քոնն է, երազանք պահի, միշտ առողջ լինես, լավ լինես, օջախնել շեն պահես։ Ու վստահ եմ, որ կարող ես։ Ու շնորհակալ եմ քեզ ամենաշատը, որ Քան եմ սիրում քեզ Իմ աչքի լույսին
Գիտես մաման էլ է, ոնց որ ազատ է բան ջոգի դա սաղ է նույնն է, տարբերություն չկա, դες քաղցրությունը վերցրու, կարող ես վերցնել, կարևորը ձեռքդ կպապ, իսկ հիմա, հենց ես պահին, էլի մեկ սիրային պահինք ստեղծում, հիմա, բայց բալիկը որ վիշնի կամ, հա, տատիկ, չի գալի, կապրիզնի է, հիմա նվեր կտա, կնոջը, մի հատ էլ ժիդյարով կգրկի, անպայման, ու հենց ես պահին ընտանիքը մեծ սիրուն կմիավ։ Իմացիր, որ ես գում եմ ինձ պետք չէ հարցնել Միշտ ձեզ սիրված Իմ ձեռքով քեզ անցնում եմ այսօր ուրիշի վախացրին, մեր ընկերը այսօր ուրախաց այսօր մամայի ծնունդն է, տատի ծնունդն է Լացում է, անն ինչ է? Հովիկը այսօր մեղմիկ լացում է Բայց էլ ինչ տուն եթե մանկան լաց չլինի Հոտներս խերով ձերով ջախ, լավ լինեք, առողջ լինեք, իշքան գանք լավ առիթներով և իհարկե տեսեք ինչ հրաշալի տեղում է կառուցված տունը Շողում է Սևանը հեռվում, կապուտակ Սևանը և մենք մեզ մենակ լավ ենք զգում Աղբեր ուստե թանգա տներ է ձեր յոմ Ապշե իշքան է, հողերը չեն է ծախի Ուստե լավ տեղա չեն ծախի Աղբերս, ճիշտ ասած Մի քիչ շտապ ենք, այսօր իմ տղայի ծնունդն է Հա, բայց ես փոքրն ես ունեմ, Աբրիս նվեր ջան, Աբրիս Շնորհակալ եմ աղբերս, չէ, ստու շատ լավ տեղ է Այս դաշտեր չեն ծախում Հանդեմատ սիրուն հյուրանոց սարքես, պատկերացնում ես Վարդան Այն դե հյուրանոց սարքեն, սես Սևանը, սաղ Երևա Սևանը Չչում է Սևանը, չէ, ծպում է Սևանը Աղբերս չէ էլի, շտապ ենք նվեր ջան, համել դու գնում եք ծովի ապ, գնացեք ծովի ապ, մենք էլ գնանք մեր ապերը Դե ձեզ լավ որ աղբերս, միշտ ուրախ արդներով նվեր աղբեր Ընկերներ, մեր Վարդանը կարծես թե մի քիչ օին բազություն է արել Եվ կոտերատել է մեր տեխնիկայից մի կարևոր մաս, որ չգիտեմ էլ ինչ պետք է անենք այսօրով Նվեր է արել Վարդանը մեզ, տնենք ոնց ենք այդ հարցերը լուծում Ընկերներ նկատենք, որ ծովագյուղը շատ հետաքրքիր, ես չէի ասի գյուղ սա, ավելի շատ ավանի է նման, որովհետև ասֆալտապատ, կոկիկ, գեղեցիկ կառուցապատված գյուղ է Ամեն ինչն է հիանալի այստեղ Այստեղ ուղղակի ուրիշ երկրում ես Ինչ շատ դուր եկավ ծովագյուղը, Վարդան իսկապես տարբերվող գյուղ է, չես գում ես չէ Չունի նմանը Ես կուզեի ծովագյուղցի լինեի Տուն ունենայի ու ամեն առավոտ էլ այս Սևան երևում Սևան ասել Ծովագյուղ շատ էի լսել, մեզ չէի եկել եկա նկարը հանեցինք, անակնկալը արեցինք Մնում է մի կարևոր բան ընկերներ, ես այստեղից պետք է ջուր խմեմ Կարևորագույններից ես կասեի, որ պետք է անպայման այս ջրից խմվի Արտադիր պիտի խմենք այս ջուրը Ուրիշ լավ գալիս այս շուպատը լինես Հովանս խմանդան է արձանը Հետո արձանը Հրացանի Բայց ստեղծագործությունները չգիտի Կարող է տապվիրել անգամ ամերիկան Ռուսաստանը կամ էլ Եվրոպան Հայերը ուժեղ են սաղ աշխարհով Ծովագյուղի համեղ ջուրը խմեցինք, մի քիչ էլ վերցրեցինք մեզ հետ, հետագայում հնարավորը պետք է ու գնացինք Մենք դուրս են գալիս ծովագյուղից Շնորհակալություններս ծովագյուղցիներին, հարգանքներս Աստորեն ծովագյուղի հենց գյուղամիջյան հատվածում տեղադրված է մեծ ընկերող Մուրացյանի արձանը Մուրացյանի բանաստեղծություններից մի երկու տող, եթե գիտեք գերեք մեկնաբանություններում ծանոթանալ Ոչ մեկ չի հաղթի ազգության պայի